Ինչ ենք անելու, ինչ ենք անելու, խաղալու ենք։ Paintball։ Զենքը պահում ենք ներքև, մատը ձգանի չենք դնում։ Կյանքումս առաջին անգամ էի խաղում, ծառայեցել չէի։ Նկարահանող թիմից մարդիկ կային, ինձ էին կրակում, ես էլ իրանց հետևից լավ կրակեցի, այնը փախան։ Ինձ են կպել, աչքիս են կպել։ Անհարմար ընկել եմ, սենց ձախ ձեռս մի քիչ ցավացել եմ, բայց Մեր մոտ պամադամ։ Այսօր միասին խաղալու ենք մաֆիա։ Այստեղ շատ մատ պրիմիտիվ բան է տեղի ունեցել։ Սևերից մեկը շատ վատ խաղացող է, ինձ թվում է։ Չեմ դավաճանի Իլոնային ու էլի իրան կանրադառնամ։ Ալբանին մի հանեք, հանեք Հակոբին, ես պրծա։ Ժաման շնորհավորում եմ։ Դեռ այսքան ուրախ ոչ մեկ չէր պրծել։ Մաֆիա վրիպել է և բոլորը խաղի մեջ են։ Իմ դեմ ես խաղում, բայց մեկը ես քո կարողությանը հավատում եմ։ Ու դուք փաստորեն ինձ հաղթեցիք։ Բայց դա չի նշանակում, որ 20 միլիոնն է կարող եք հաղթել։ Եթե կտորը այժմ պարզի, որքանով են անկեղծ սիրասունի մասնակիցները։ Ուղղ ես նայում, ընթացքում շարժումներ չես անում։ Լավ, մի բան սուտ ասեմ, թող մի հատ մի բան լինի։ Տենամ ես ինձ ցավա։ Մի շարժեք ձեռքը։ Ա, ազդում է, всё, գնանք։ Ես վախկոտ եմ ահա։ Ավելի լավ կլիներ Պողոսը հաղթեր, քան Պետրոսը։ Սիրահարվածությունը իմ համար սիմպաթիան է։ Մի քանի անուն պիտի տամ։ Հաշվարկել, թե ով կհաղթի, ինչ որ բան, դա անհնար է։ Իրականում մասնակիցներից բոլորի հետ կուզենայի հարաբերություններ ունենայի պրոյեկտից դուրս։ Չունեն մի փոքր փորձ, դա կառանձնացնեմ, որը բացառապես ժամանակի հարց է։ Ոմանք ուղղակի իմ մարդիկ չեն։ Անկեղծության հետ կապված խնդիրներ չունեմ, ես անկեղծ պատասխանել եմ բոլոր հարցերին։ Ունեմ իմ երկու ֆավորիտ կերպարները, որոնց հետ պատրաստվում եմ դեռ երկար ժամանակ շփվել։ Իրականում հուզմունքս ու էմոցիաս այնքան եմ պահել, որ ես մեքենայի մեջ չպորտկամ, ոչ մի բան չասեմ, ոնց են անվանում, տոքսիկ մարդ։ Չեմ կարող։ Թող ներեն ինձ բոլորը, բայց այո։